Ցանկացած դրսևորում եկեք չբացառենք, բայց պարտավոր ենք մենք ցանկացած դրսևորման դեմ պայքարել։ Միանշանակ մենք պայքարում ենք օրինախախտների դեմ, բայց չենք կարող ասել մենք վերացնելու ենք օրինախախտությունը։ Հիմա մենք այդ երևույթը դիտում ենք մենք բացասական, և ցանկացած ոստիկան պարտավոր է այդ երևույթի դեմ պայքարի, և այդ երևույթը պետք է մենք բացառենք, թե հիմա ինչքանով կբացառենք, մենք մեր աշխատանքով ցույց կտանք։ Բայց որ անկանխակալ են եղել եւ այդ նման բուրգի ասած պատմությունը ոստիկանությունն է բացահայտել, դա արդեն խոսում է նրա մասին, որ մենք պայքարում ենք նման երևույթի դեմ։ Ոչ մի բան մենք չենք կարող բացառել, բայց ես կխնդրեմ աշխատենք միասին, եթե հայտնաբերենք, անպայման պետք է հնարավորինս մաքսիմալ պատժի ենթարկենք։